Հայաստանում սոցիալական վիճակը չի բարելավում, գնալով ավելի է վատթարանում։ Թավշյա հեղափոխությունից հետո երկրում ոչ մի բնակավարում շոշափելի առաջընթաց չի գրանցվել։ Պարտկերն օրեցօր ավելանում են։ Տնտեսության և ֆինանսական ոլորտում ևս վիճակը բարվոք չէ։ Հայաստանի տնտեսության 2018 թվականի մտահոգիչ միտումներից մեկը արտահանման բացասական հաշվեկշրի կտրուկ խորացումն է, որը վկայում է, որ նախորդ տարի երկրից ավելի շատ արտաժույթ է դուրս եկել, քան 2017 թվականին։ Ազգային ժողովում ֆինանսների նախարարության ներկայացրած 2018 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվության մեջ անդրադարձ է կատարվել երկրի ընթացիկ հաշվին, որը ցույց է տալիս Հայաստան մտնող և դուրս եկող գումարների տարբերությունը։ Երկիրը արտաքին առևտրաշրջանառության ոլորտում առավելապես ներմուծողի դերում է, ավելի շատ ներմուծում է, քան արտահանում։ Ըստ Կենտրոնական բանկի հրապարակած 2018 թվականի վճռային հաշվեկշիռ տվյալների, 2018 թվականին ապրանքների արտահանումը Հայաստանից կազմել է 2 միլիարդ 606 միլիոն դոլար, իսկ ներմուծումը նույն ընթացքում կազմել է 4 միլիարդ 372 միլիոն դոլար։ Հայաստանում տիրող բարդ քաղաքական և ֆինանսական իրավիճակի ֆոնին երկրում տարբեր կազմակերպություններ ձգտում են սոցիալական նախագծեր իրականացնել։ Այդ նախագծերից մեկի շրջանակներում Միացյալ Նահանգներից ամեն տարի 10 և 11-րդ դասարանցի աշակերտներին Հայաստան են բերում հայրենիքին ծանոթանալու նպատակով։ Սակայն Հայաստանում նրանք բախվել են տհաճ իրավիճակի հետ։ Նրանց պատասխանատուն էր Մանուկյան Դեմիրչյան վարժարանի փոխտնօրեն, պարսկահայ, 45 տարի առաջ Պարսկաստանից դուրս եկած Անահիտ Նալբանդյանը։ Նա պատմել է, որ աշակերտներից մեկը ալերգիկ էր և աստմա ուներ։ Հանկարծ նրա վիճակը վատացել է, անմիջապես շտապօգնություն են կանչել։ Ջերմուկի շտապօգնության բժիշկն ու քույրը եկան, հարցումներ արեցին, ճնշումը չափեցին, սրսկումներ արեցին, բայց անվստահ էին, պետք էր հիվանդանոց տեղափոխել, ասել է նա։ Շտապօգնության մեքենայի մեջ թթվածքի սարքը չէր միանում, օդափոխիչ չկար, մի կերպ դղդղկալով հասել են վայք, այստեղ ոչ մի վրան սավան չկար, գոտի չկար երեխային կապելու համար։ Նրանց տարել են մի կեղտոտ սենյակ, որտեղ ոչինչ չկար, բացի մի կոտրված սեղանից, մի ջղջղված վարագույրից, մի աթոռից ու մի բուժքույրից։ Հիվանդի վիճակը վատացել է, անհրաժեշտ էր նրան հասցնել մայրաքաղաք։ Նույն շտապօգնության մեքենայով, դղկլ-դղկլ ճանապարներով հասել են Երևան։ 40 տարի առաջվա Պարսկաստանի գյուղերը իրանցի վանդանոցները շատ ավելի լավ, այնքան ինչ որ ես տեսա եւ աչքովս տեսա, բայց մտահոգությունս էր, որ ով ա գալի, ով ա հսկում, ով ա գալի տեսնի ինչ ունեն, ինչ ունեն, դրանք որոն որ ունեն են պատասխան տալիս, այսինքն եթե աստված արած մեկի մի բան պատահի, այդ պատասխանատուն ով ա, եթե աստված արած մի բան պատահի, հիմա եթե Ամերիկա լինի, դա դիկը տան եւ այլն, հսկողություն, այսինքն ամեն մարդ պատասխանատու է իր արածքի համար, ես այդտեղ այդպես բան չտեսա, ոչ պատասխանություն կա։ Տիկին Նալբանդյանի պատմությունը նմանվում է Էմիլ Կուստուրիցայի ֆիլմերին։ Նա զարմանում էր հատկապես բժիշկների անտարբերության վրա։ Այո, ամենեն կարևորը մոտեցումն էր, նա ամենաշուտ ագրեսիվ են դառնում։ Եվ որ հարց էին տալի, ինչի՞ ուս էսպես արեցի, ինչի՞ չունե, կամ ով է պատասխանատու, շատ շուտ բան բորբոքում են, որ դա է, այսքան է, մեզ ավելի սան չեն տալիս, ուրիշի վրա են մեղքրնել։ Լավ, դուք էլ պատասխանություն ունեք, եթե տեսնում եք այսա ձեր վիճակը, փակեք էլ հիվանդանոցը, կամ գնացեք ասեք, որ ես վիտամինանցու վիճակ չի, ես որպես բժիշկ, ես որպես բժշկու չեմ կարող աշխատել այստեղ, որտեղ ես խղճի խայք կունենամ, եթե բերեն հիվանդանցտեղ, դեռ ես չունենամ ոչինչ, որի հնոխտակար լինեմ, վերջապես պաճարը հիվանդանցներն է, հիվանդանց ինչի համար է, եթե հիվանդանոցը ոչ բույքերն ունի, ոչ դեղարայք ունի, ոչ մասնագետներ ունի, ինչի համար է այդտեղ, որը փակեք է հիվանդանոցը։